ես բազմիցս նշել եմ, որ ամեն մի լավ բան թանկ արժի։ Վանաձորի քաղաքապետարանի մշակույթի բաժնի պետ Գագիկ Աղաբաբյանը խոսում է Վանաձորի հայքի հրապարակում տոնածառը զարդարելու համար անհրաժեշտ գումարների մասին։ Այս տարի միայն Եղևնու հանդերձանքի համար տրամադրվել է շատ ավելի գումար, քան նախորդ տարիներին, իսկ նախորդ տարիներին ամանորյա տոնակատարությունների կազմակերպման ողջ ցանկի համար տրամադրված ամբողջական գումարները չեն գերազանցել 3 միլիոնը։ Այս տարի համեմատաբար ավելի մեծ գումար և ծախսվել է ըստ նպատակի։ Այս տարի միայն եւ միայն Եղևնու վրա մենք համապատասխանաբար 5 միլիոն դրամ ենք դրել, ինչով եւ Եղևնին ունի պատշաճ տեսք։ Վանաձորի հայքի հրապարակում զարդարվել է բնական Եղևնի այն սիմետրիկությունից զուրկ է, սա բարդացնում է աշխատանքը, կրկնակի աշխատանք պահանջում, բացատրում է Գագիկ Աղաբաբյանը։ Երևանում, Գյումրիում արհեստական Եղևները, որոնք աշխատանքի տեսակետից կազմակերպման նաև իրենց դժվարություններն ունեն, բայց նաև հեշտ են սիմետրիկության, ասենք համաչափության տեսքի բերելու առումով։ Մեր Եղևնին այժմ սիմետրիկ համաչափ տեսք ունի, շատ գեղեցիկ տեսք ունի, ինչև նաև հեշտացրեց աշխատանքները այդ առումով, ավելի գեղեցիկ է նաև։ Վանաձորցիներին իսկապես դուր է եկել այս տարվա գեղեցկուհին տոնական ծառը։ Այս տարի եկել ենք նկարվելու տոնածառի մոտ, շատ գեղեցիկ է այս տարվա տոնածառը։ Շատ հաճելի, շատ լավն է։ Մեծ բավականություն եք ստանում։ Մեզ մի թորնիկից հետ է, որ են յուսել հետս լինի, արդեն այս ժամանակ հաճույքով կնկարվեն։ Հայքի հրապարակում կանգնած բնական ու արդեն տոնական հանդերձներով զարդարված գեղեցկուհու լույսերը նույնքան տոնականորեն եւ հանդիսավորությամբ կվառվեն դեկտեմբերի 25-ին ժամը 18-ին։ Վանաձորցիներին սպասվում է տոնական ներկայացում հեքիաթի հերոսներով եւ համերգային ծրագրով, ներկա են լինելու նաեւ ամանորի գլխավոր դերակատարները Ձմեռ Պապն ու Ձյունանուշը, իսկ մինչ այդ արդեն ամանորյա շնորհավորանքներ են հնչում։ Ցանկանում եմ միշտ մարդկանց ցանկությունները կատարվեն։ Հաճելի նոր տարի, ցանկությունների իրականացում, այն ինչ որ 2013 թվականին չեն հասցրել իրագործեն, թող 2014 թվականին իրագործեն, բոլորին ցանկներին ցանկանում եմ ամենալավն ու ամենաբարին։ Շնորհավորում եմ բոլորի գալիք ամանորն ու Սուրբ Ծնունդը, ցանկանում եմ առաջի հերթին առողջություն, երջանկություն։ Համայնությանը կուզեմ երջանկություն, առողջություն, խաղաղության տարի լինի եւ թող որ Աստծո աչա ամեն օջախի պահապան լինի, ամեն ընտանիքի պահապան լինի։ Նաինե Մաթեոսյան, Մարինա Անդրեասյան, Արմեն Հարությունյան, Միքի Ռուստանգերություն։